Bin de kari. Ha top ba. Dedin. O masum poğaçalı. Yes masum. Sahalet masum. Գորանք մեկս մեկի վրա։ Հիմա ասում են, մենք եկել ենք այստեղ։ Մենք եկել ենք այստեղ, 10 օր մնացել ենք այստեղ անտերանդուս։ Եկա, անտերանդուս չէ, կեցեք գլխին եկեք։ Չենք իմանում ինչ պետք է անենք։ Ո՞նց չեք իմանում։ Չենք իմանում։ Հա որ փախնեք ստե չեք իմանա։ Զենքը չի կրակում։ Դե իմ հետ ո՞րս դուստե զենքը չի կրակում։ Էնքան ենք մաքրի ախպեր կարող ենք։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքրես, բռնի տենը չի կրակում։ Զենքը կտի լավրենել է։ Բա ցեխի մեջ կռիվ է սանում, հիմա այս զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատրոնի մեջ է ծրվում։ Բա ո՞նց է։ Բա եկ բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կռվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու դեմքը ցույց տուր։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա ասեմ որ անտեր անդուս սուտ ես ասում։ Մարդիկ սապոգ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, ինձ մեկ ով չունի, ով չունի։ Քեն սապոգ չես հակել։ Բուժվա չունի, անձրևին ցեխին տալին ախպեր։ Սուտ ես ասում։ Ես չեմ ասում փաստացի ապացուց։ Ահա, ժողովուր ջան, նայեք մեր հայազգը ո՞նց է հետ փախտում։ Ախպեր ժողովուր ջան, նայեք հայազգը որ չի փախտում, հայազգին անտերության են մատնել։ Սուտ են ասում, ես զորամասի հրամանատարն եմ։ Փաստացի ապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես էս անձամբ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողը։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր գյուղացիա Սերանը, Վարդգեսի տղեն, անտեր անդուս ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն։ Հիմա դու ուսին գնացի տանգի դեմը։ Նայ, ուսինը ռագատկա է։ Ահա։ Ես էս վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյան։ Նայեք հայ ժողովուրդ, ո՞նց են ձեզ պաշտպանները փախնում, ահա։ Stop.